Շնորհակալ եմ հավանած որ հանդանեցիք այս ուրիցին։ Մի քանի հարցեր ունեմ, սկսենք վերջից։ Նարեկ Մանթաշյանը, ով ու հիմա գտնվում է Կալաքի տակ, վերս առաջակայքը կտրուկ վատացել է, փաստաբանները հանձնում են, որ քրեակոտորողականի բժշկին երբ փորձել են գտնել, որպեսզի բուժողություն ցույց տա, վերջինս ասել է՝ հիմա հանգստի մեջ եմ գտնվում, կվերադառնամ երկու օրից, հասկանամ վիճակը ինչպես է, ըստ դրա բուժման ընթացքի մասին կտեղեկացնի։ Բացի հատկանշական է, որ Նարեկի որտեղ լինելն է նաև երկար ժամանակ են հաստավանները, բարի բուրի մաստով հաստավանները մուտում են, որ խոշտանգում է իրականացվում Նարեկ Մանթաշյանի նկատմամբ, խնդրեմ ձեր տակցիքը։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Դե իրականում սրան եթերային բարերով բնութագրելը բավականին դժվար է, սա ուղղակի տերոր է, անհասկանալի մի հատ, բոլոր հնարավոր չափերը անցած տերոր է, առհասարակ իրավական համակարգի նկատմամբ, առհասարակ մարդկային խղճի դրսևորումների նկատմամբ, որովհետև այն առողջական վիճակը, որը որ գրանցվել էր ԿԿ-ում Մանթաշյան Նարեկի մոտ, դա մի քիչ շաքարից տեղյակ մարդիկ կփաստեն, որ ծայրահեղ ցանր վիճակ է համարվում, եւ այդ իրավիճակում նախ ԿԿ-ի աշխատակիցները հնարավոր բոլոր մեթոդները կիրառում էին, որ Նարեկը կապ չհաստատի փաստաբանների հետ եւ փաստացի մեկուսացման մեջ մնա, տեղյակ չլինի ոչ մեկ այն ամենի հետ, ինչ կատարվում է այդ պահին ԿԿ-ում, ու երկրորդը ԿԿ-ում բժիշկ կոչված ներկայացուցիչը, ով պատասխանատու է փաստացի ԿԿ-ի բոլոր բանտարկյալների առողջական վիճակի համար, մարդը հանգստանում է, հասկանում եք, այսինքն կարող ենք փաստել այլևս, որ շաբաթ կիրակի օրերը ԿԿ-ներում կարող են մարդիկ մեռնել, ու ուղղակի բժիշկները հանգստանում են, էլի իրանք լայախ չեն անում, որ ոչ աշխատանքային օրով գան աշխատանքի, մարդու առողջական վիճակը գնահատեն եւ գրություն տան, ըստ որի նոր արդեն բժշկական կենտրոնները իրավունք կունենան ընդունելու եւ համապատասխան բուժօգնությունը ցույց տալու տվյալ անձի վերաբերյալ, ինչ տեղի ունեցավ Նարեկի դեպքում։ Այս դիտավորությունը ինչ է, որովհետև հայտնի է, որ Նարեկը խայտառակ հոդվածով է ուղարկել Կալանքի տակ պահում, ի՞նչ process է սա, որովհետև ստացեմ նորից սկսել են գործել երեք Մամեդ Ղարաբազյանը, ին կազմակերպեց այս բանը Ղանթար Շահյանյանի դատավարությունը, Գարնիկ Սալյանի դատավարությունը, դիտավորյալ հետաձգում, դե նայեք, միանշանակ այդտեղ դիտավորությունը անգամ փնտրել պետք չի, ակնհայտ է ինքնին, Նարեկին կալանավորել են մի գործով, որը ըստ էության մի մեղադրանքով, որի գործողությունը ըստ էության տեղի է ունեցել 1 տարի առաջ, այսինքն 1 տարի փորձել են գտնեն ինչ-որ մի բան, փորփրել, պրպտել, ինչ-որ մի բան գտնել, որ կարողանան հնարավորինս շատ մարդկանց, ովքեր խոչընդոտ են հանդիսանում գործող իշխանությունների համար, ովքեր մարդիկ են, որոնք բարձրացնում են Հայաստանի Հանրապետության դրոշը, այլ ոչ թե Թուրքիայի կամ Ադրբեջանի, նրանց բոլորին մեկուսացնել, որ նրանք բոլորը բգի փուշ են այս իշխանությունների համար։ Նարեկի դեպքը դրանցից մեկն է, 1 տարի հետո դեպքից, ինչ որ անհիմն մեղադրանքով, հանրության ավելի հայտնի դրոշի գործով, Հայաստանի Հանրապետության դրոշը ծածանելու, իրենց բնութագրմամբ գողանալու համար, Նարեկին կալանավորեցին, ու կալանավորումից հետո էլ արդեն ԿԿ-ում միանշանակ դիտավորություն է սա իր մեջ պահանակում, հնարավորինս փորձել ճնշել, կոտրել, որ այն հույսով, որ հնարավոր է դա օգնի պայքարից դուրս հանելու տվյալ մարդկանց։ Դե գիտեք ինչ, անգամ ծիծաղելի է ենթադրել, որ կհաջողի, էլի, այն մարդիկ, ովքեր հիմա քաղաքանդարկյալներ են գտնվում են մեկուսացման մեջ, այն մարդիկ, ովքեր հիմա փողոցում պայքարում են, դրսում են, մեզ հետ են, բազմիցս ապացուցել են, որ այդ մեթոդներով հնարավոր չի ուղղակի իրանց ճնշել։ Մամեդ Ղարաբազյանի ինչ նորից կալանավորեցին, Աշոտ Մինասյանին ազատ արձակած դատավորին են, այլևս ասում են մի կարուց կա դատարանավորանքով, այդ ամենավերջի լկտիությունն էր, այդ ամենավերջի լկտիությունը, դա ուղիղ մեսիջ էր դատավորներին, որ մեկը քաղաքանդարկյալներից որևիցե մեկին բաց թողեք, ձեզ ձերբակալելու ենք, ըստիս դա ուղիղ մեսիջ էր դատավորներին։
որպեսի դատավորները ավելի վախվորած իրենց ազատության մասին, այսինքն դատավորները արդեն վճիռ կայացնելուց պետք է մտածեն իրենց ազատության մասին։ Երբ ասում են, որ սա այլևս, ճիշտ եք ասում, վերջին դպրությունն է, բայց եթե ասում են, որ սա նաև վերջին կետն է, որ հատեցի, հիմա սա ինչ է, ըստերության ապելատորություն է, իշխանությունը գործում է այնպես, ինչպես ցանկանում է, եւ որևէ դիմադրություն չի տեսնում։ Այո, համաձայն եմ, իշխանությունների լրտիությունը պայմանավորված է նաև դիմադրության բացակայությունով, բայց կարծում եմ, որ շատ մոտ, շատ-շատ մոտ առաջիկա ժամանակներում այդ դիմադրությունը կառերեսվի իշխանությունը ու շատ մասշտաբային կառերեսվի, ու ընդ որում էս վերջի շրջանում ավելի մեծ թափ հավաքել էս բանտարկումների ու պայքարի մարդկանց ազատությունից զրկելու ուղված էս քայլերը, հենց պայմանավորված են դրանով, որ իշխանությունը տեսնում է ակնհայտ, որ առաջիկայում իրեն վտանգ է սպառնում, լուրջ պայքար է գեներացվում, այդ իսկ պատճառով փորձում է հնարավոր բոլոր մեթոդներով նախապես դեր պայքարը դեր պայքարը արդեն փողոցում չսկսած, փորձում են նախապես արդեն կանխել, որոշակի քայլեր ձեռնարկել առաջատար մարդկանց մեկուսացնելու ու պայքարը փաստացի գլխատելու նպատակով։ Տեսեք, շարունակելով այսպես ձեր խոսքը եւ հարց ուղղելով, ասում են օրինակ մեկ Արուշ Արշանյանը, ինքը պոտենցիալ այսպես քայլ է, ու շուտ չէ հնարավոր է համախմբում, որովհետեւ մարդը հաղթել է գրեթե բոլոր նրանք, ովքեր հիմա գտնվում են անազատության մեջ, Արուշ Արուշանյան, Մանվելը Փարամազյան, Վանաձորում հաղթած համայնքապետ Մամիկոնը, գրեթե բոլորը այն մարդիկ են, ովքեր ապացուցել են, որ անկախ ամեն ինչից իրենք իրենց համայնքներում վայելում են հեղինակություն, ու իրենք են մարդիկ են, ու շուրջ հավաքվելու են մարդիկ։ Հանրությունը հավաքվելու է այդ մարդկանց շուրջ։ Եվ նրանք առաջնային թիրախներն են ինքնին դառնում իշխանությունների համար, տեղերում հնարավոր բռնկումները կանխելու գլխատելու նպատակով։ Այսինքն այնքան պարզ է ամեն ինչ։ Նարեկ Մանթաշյանի դեպքում էլ նույն ձև։ Այնքան պարզ է ամեն ինչ, որ այնքան պրիմիտիվ սխեմայով են փորձում պայքարը գլխատելու, դեռ չսկսված կանխել, որ շատ պետք չի վերլուծել էլի ամեն ինչ հասկանալու համար, բայց ես միանշանակ ասում եմ, որ իրենք չեն հաջողելու, առաջիկայում իրենք առերեսվելու են շատ լուրջ մեծ դիմադրություն։ Ինչպես է դալինը, ինչպես է դիմադրությունը գեներացվելու, որովհետև երեք օրից Վաչյանին են կարանավորել, եթե օրինակ ասալ Արուշների դատավորը որոշումը կայացնի օգտատուշի հետ։ Դե երևի հա, իրա դատավորին է կարանավորել։ Ինչպես է դիմադրությունը առնանալ, որովհետև բոլորը չեն կարանավորել։ Նայեք, այն ճակատասերը։ Նայեք, այն մտնոլորտ են իրավիճակը, որ այսօր տիրում է մեր երկրում, արդեն խոսում են նրանց մասին, որ ամեն դեպքում ես զգում եմ դա հանրության տարբեր շերտերում, որ իրականում արդեն բաժակը լցվել է մարդկանց։ Իրականում արդեն այն, որ ստեղ չէ, այստեղ է հասել մարդկանց, այն որ էլ դիմադրելու չի։ Եթե օրինակ ընտրություններից առաջ Փաշինյանը կարողացավ առաջ տանել եւ փաստացի հաղթել ամեն գնով խաղաղություն թեզով, դա ստացվեց մի պատճառով, որ պատերազմից վախեցած ժողովրդին հնարավոր եղավ խաբել հնարավոր պատերազմով եւ խաղաղության խոստումներով, բայց արդեն պատերազմից հետո մարդիկ տենում են, որ ոչ խաղաղություն կա, ոչ այդ հնարավոր ինչ որ բան կա տեսնելու դեպի խաղաղություն տանող, ու դրա հետ զուգահեռ ուղակի գնալով սով է առաջանում ամենօրյա թանկացումները, այդ կյանքի դժվարացումը, այսինքն ամեն ինչ տանում են նրան, որ մարդիկ հասկանում են, որ չէ, այսինքն դիմանալու չի։ Հիմա տեսեք, հիմա ասում է, օրինակ ահայի թանկացումների հետ կապված, որ արդեն դուրս են եկել փողոց, այ այն ինչ որտեղ պետք է այսպես
հեկուս դրվագային ակցիաներն են, բայց եւ հանկարծում է, եւ մարդիկ դուրս են գալիս փողոց, բա անվտանգային խնդիրը որ լինել։ Օրինակ երեք հոգեբանը մեզ մոտ մտնում էր, որ անեն դեպքում սոցիալական խնդիրները ավելի շուտ մարդկանց մոտ դուրս կառաջացնեն, քան անվտանգային խնդիրները։ Ինչու՞ մենք այսքան անհաղորդ այն շնորհությանը, որը տասնամյակի շարունակ ուղղակի Թուրքիա եւ Ադրբեջանի ունի հայի նկատմամբ։ Նայեք, իրականում մեղադրելու չի մարդկանց սոցիալական վիճակի, գործող սոցիալական վիճակի, արկա սոցիալական վիճակի պայմաններում որոշակի տարբեր բաների թանկացման դեմ պայքարելը իրականում ոչ միայն մեղադրելու չի, այլ նաև հասկանալի է ու գովելի է, որ մարդիկ չեն լռում ու պայքարում են։ Դե գնացին ընտրել են, հիմա առերեսվում են, հենց դրա մասին նոր խոսում էի, էլի, հենց այն մարդիկ անգամ, ովքեր որ գնացել ընտրել են, այսինքն են ընտրելու իրավունք ունեցողների մոտ 23%-ը, որ ընտրել է իրենց ու որի շնորհիվ իրանք վերարտադրվել են, դարձել են նորից իշխանություն ու իրանք դա անվանում են ամբողջ ժողովուրդ, անգամ այդ 23%-ի մեջ արդեն դժգոհություն կա ու անգամ այդ մարդիկ հիասթափվում են ու իրանք էլ հասկանում են ինչ են բերել իրանք իրանց ձեռքով իրենց գլխին։ Իսկ ինչու ենք անհավատ անվտանգությանը, որ երեք Արցախը տվեցին, Սյունիքն են գալիս, հեռու չէ այն օրը, որ բարդ է։ Մարիամ ջան, իրականում դրա մասին շատ բազմիցս խոսել եմ անգամ ձեր տաղավարում, տարիներ շարունակ այս մարդիկ մեր ազգի դիմադրողականությունը կոտրեցին, բաժանեցին սևերի սպիտակների, պառակտեցին, ազգի հոգեբանություն փոխեցին, դիմադրողականության այդ համախմբման այդ ոգին կոտրեցին ու բավարար հող նախապատրաստեցին ոչ միայն Արցախը տալու այդ պրոցեսները իրականացնելու, այլ նաև դրա հետ ընթացքի իրենց ապահովագրելու տեսանկյունից։ Մարդիկ երկար տարիներ պատրաստվել են, երկար տարիներ։ Երեք Արմեն Գրիգորյան այս տաղավարից ասես հերթով հիշում է հեղափոխության 18-րդ հեղափոխության ակումբներում կազմած մարդկանց, ով որտեղ են հիմա։ Բոլորը դրսում են, արել են իրենց գործը եւ հեռացել են։ Եվ հիմա էլ օթանավականում ենք տեսնում ենք բարգի մեկնումը, մարդկանց հոսքը անասելի է։ Հատկապես Թուրքիա, չէ՞։ Հատկապես Թուրքիա։ Ես կուզեմ այդ դեպքերը անդրադառնալ, հա՞։ Կարող ես տեսանյութեր տեսել, տեսել եք ծառայներով հասարակային ոնց են դիմավորում։ Սա շնորհակալությունը մեր թուրք գործընկերների հյուրընկալության համար։ Ինչո՞ւ եմ ասում ձեզ։ Քաղաքացիի կողմից անհասկանալի օդի հարկից ազատումը տվյալ ավերակերությունը։ Դե նայեք, ոչ միայն այդ դրվագը, բազմաթիվ նմանատիպ դրվագների ենք մենք հանդիպում, որտեղ ակնհայտ հայ թուրքական, հայ-ադրբեջանական բարեկամության քարոզն է գնում, ռոպագանդան է գնում։ Ես չեմ զարմանում դա տեսնելով, որովհետև չեմ զարմանում, որ գտնում են այդ մարդիկ, ովքեր որ ուրախանում են, որ թուրքերը իրանց կոնֆետ տվեցին, ու նաև չեմ զարմանում այդ ռոպագանդայից, դա նորմալ է, չէ՞, մենք գիտենք ուր են տանում, հասկանում ենք ուր են տանում, նորմալ է, որ պետք է քայլեր ձեռնարկեն, ռոպագանդա իրականացնեն իրենց նպատակին հասնելու համար։ Ես ուրիշ բան եմ ասում, ես վստահ եմ, որ իրենք չեն հաջողելու։ Ես վստահ եմ, որ իրենք չեն հաջողելու։ Ժողովուրդ հանդիստ է եղել, հեսա թուրքական գյուղատնտեսը կգա, առևտրական է, եժան ապրանքները կգա, կգնեք, կապրեք, Թուրքիայում մեկնում, 20 տարի մենք ասում, 20 տարի է ապրում գործում եմ Թուրքիայում, ինչ լավ է, ես չվերքի բացվեց այն ժամանակ, 240,000 էի տալիս գնում, հիմա 800,000։ Հայ արունը, գենը ներսից տալիս է այդ վստահությունը։ Դե, վստահ եք։ Բազմաթիվ այնպես ինչ-որ շրջանարվող նյութեր եղան, որ ասում են մեր մեջ էլ կան շատ ծպտյալ թուրքեր հայի անձնագրով։ Չէ, իհարկե հայերի մեջ էլ կան, հայերի մեջ էլ կան ու միշտ են եղել, երբ որ գիտեք այս պրոցեսը ինչ
սենց պատկեր է բերում իմ մոտ, որ դպրոցական տարիներում սովորում էինք ցեղասպանության մասին, թե ինչպես են իրականացրել թուրքերը հայերի ցեղասպանությունը, ու իմ մեջ միշտ հարցեր էլի, լավ ոնց են կարողացել այդ միլիոն ու կես հայերին սպանել, ոչնչացնել ու ոնց են հաջողել, էլի, այդ իմ մեջ միշտ, հենց դպրոցական տարիներից իմ մեջ դա միշտ հարցեր, հիմա այս պրոցեսը նայելով, այս չակերտավոր հայրին տեսնելով, իրենց գործողությունները տեսնելով, ովքեր ասում են, ոչինչ, պատերազմը հեսա մի կարճ ժամանակ հետո կմոռացվի, նորմալ առևտուր կանենք, հրապարակային ընդվորում ազգային ժողովի պատգամավոր լինելով այդպիսի կարծիք են արտահայտում, արդեն բոլոր հարցերի պատասխանը ստանում ես, էլի, թե ոնց են նախկինում արել, ոնց են հիմա փորձում անել։ Ընդդիմությունը, որ պետք է դիմադրություն ցույց տա։ Չեմ կարծում։ Լավատես չեմ, ավելի իրատես եմ կարելի ասել։ Ու թե չէ, բավարար է, առհասարակ լավատես չեմ։ Եվ հիմա մենք տեսնում ենք, դուք ես եք նկատում, որ անկախ դրամներ եք անում Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների Թուրքական այցերի մասին մենք ստեղծան իմանում ենք Թուրքիայից։ Իմ կարծիքով իրանք էլ են իմանում Թուրքիայից։ Իմ կարծիքով իրանք էլ են իմանում Թուրքիայից։ Նպատակն են փորձում կյանքի կոչել։ Այսինքն Նիկոլը վարակվում է կորոնայով, անհասկանալիորեն երեք շաբաթում 4 օր է տևում, 4 թե 5 օր է տևում այդ մեկուսացումը իր, հա, թե երբ է կորոնայի մեկուսացումը դարը 4-5 օր, նվազագույնը անգամ, եթե չեմ սխալվում, օմիկրոն շտամի դեպքում անգամ նվազագույնը 7 օր է, չէ՞, մեկուսացումը։ Թե ոնց ստացվեց, որ Նիկոլը կարող էր 4-5 օր հետո այդ մեկուսացումից դուրս գալ, անհասկանալի է, բայց հասկանալի արդեն այն տեսանկյունից, որ բանակի օրը հենց անցավ, արդեն նա պատրաստ էր դուրս գալ աշխատանքային կյանքի մեջ, ու երևի թե արդեն նախապատրաստվում է Թուրքիա կատարվելիք այցին։ Ինչ կտարելացնությունը։ Եվս մի քայլ կանեն իրենց նպատակներին հասնելու համար։ Եվ ըստ եթե գանք մեր առաջին հարցին նորից, Սյունիքի համայնքապը դել էր նորից կանանքի տակ, մարդիկ ովքեր այնքի համար են բարձան կանանքի տակ, Կարին Հուսարմունյան, Նարեկ Մանթաշյան, Արշավ Շենյան, Հանդո Կարամազյան, Արամ Մկրտչյան, Մամի Կոնաստանյան, Բորիս Բաշյան, այլևս նաև Եվ ուստերության այսօր բոլոր օգնիդատանի բախում է, ինասում էին, պարզապես Սյունիք հետալու պրոցեսը ընթացքի մեջ է, և խաղնալական պետք է ուղակի մեր ուսասնեն նրանց։ Առհասարակ ոչ մի այն Սյունիք հետալու պրոցեսի մեջ են խանգարում, առհասարակ իրենց նպատակների ու քայլերի մեջ այս մարդիկ խանգարում են։ Աշոտ Մինասյանին բացող դատավորին հաջորդ օրը գործ են հարուցում, բառացիորեն հաջորդ օրը, ասենք դա ինչի մասն է խոսում, չկա մի պատնեշ, համաձայն եմ, դա իրենց լկտիության դոզայի մասին է խոսում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ իրենք կործանվելու են հենց իրենց լկտիության դոզայի պատճառով, հենց իրենց այդ չափազանց իրենց վրա վստահ լինելու այդ լկտիության մակարդակի, այդ ամենաթողության, այդ ոտները գետնից կտրվելու պատճառով, հենց դրա պատճառով իրենք կրախի առաջ են կանգնելու։ Ես ձեզ խոստանում եմ, մի քանի ամսից նորից կհանդիպենք եթերում, կտեսնեք, որ ես ճիշտ եի։ Շնորհակալ եմ, Հովհաննես, որ չմերժեցի մեր զրույցի առաջարկը, տեսնենք ինչ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։